Նախընտրական քարոզարշավի վերջին սոցհարցումը պատրաստ է, հարցումնարել է միջազգային հեղինակավոր Gallup International գործակալությունը, հայկական սոցիոլոգիական ասոցիացիայի հետ։ Ընտրությանը պարտադիր մասնակցողների 33%-ն ասել է, որ կընտրի ՀՀԿ-ին, 29%-ը ծառուկյան դաշինքին։ Երկը կհավաքի 9% հոյդան 8, հայկական վերածնունդը 5, կոնգրես ՀԺԿ և օրոդաշինքները 4, ազատ դեմոկրատներն ու կոմունիստները 3%։ Ամփոփիչ հարցումը ցույց է տալիս, որ ՀՀԿ-ն ավելի է բարելավելիր դիրքերը, հատկապես վարկանիշային տեխնացուների ու տարածքային ռեսուրսի արդյունավետ օգտագործման շնորհիվ։ ՀՀԿ-ն 10%-ով առաջ է անցել ծառուկյան դաշինքից նաև ռեյտինգային տեխնացուների վարկանիշներով։ ՀՀԿ-ն կհավաքի 32-ից ծառուկյան դաշինքը 22%, ելքը, հոյդան, հայկական վերածնունդը կունենան 8-ական, իսկ մնացած կուսակցություններն ու դաշինքները 5%-ից էլ ցածր ձայն։ 32% հանրապետականն է, Ծառուկյանի ֆոնդը 22%, այսինքն 10%-ի տարբերություն կա, դա ինձ թվում է գալիս է նրանից, որ ռեյտինգային թեկնածուները հանրապետականի երևի ավելի ուժեղ են լինելու կամ ավելի շատ են լինելու, բոլոր դեպքերում սրանց այս տոկոսները գումարվելու են կուսակցության տոկոսներին։ Սոցիոլոգներին մտահոգում են երկու լիդեր կուսակցություններից հետո մեծ ինտերվալով հետ մնացող մյուս կուսակցությունները, չնայած ելք, դաշինքը, հոյդան և հայկական վերածնունդը հաղթահարում են պահանջվելիք 7 և 5%-անոց շեմերը, բայց իրավիճակը փոխվում է վարկանիշային թեկնածուների շնորհիվ։ Մասնագետները ենթադրում են, որ ազգային ժողովում հայտնվելու մեծ շանսեր ունեն ելք, դաշինքը և դաշնակցությունը։ Եվս 2-3 կուսակցություն այնտեղ ներկայացված կլինեն, դաշնակցություններ, ելքներ և հնարավորություն ունի նաև ուրեմն նախկին այդ օրինաց երկիր հայկական վերածնունդը, մնացած կուսակցությունների մոտ էլ կա շանսեր, որտեղ այնտեղ 5%-ի արգելքը այնքան էլ բարդ չի։ Հարցումները ցույց են տալիս, որ չնայած ընտրությունները խորհրդարանական են, բայց սա անձերի մրցապայքար է, քարոզարշավի լիդերները նաև լիդեր կուսակցությունների առաջին դեմքերն են։ Կարեն Կարապետյանն ու Գագիկ Ծառուկյանը, Gallup ընկերությունը կաշխատի նաև ապրիլի 2-ին։ Exit poll հարցման արդյունքները պարզ կլինեն ընտրատեղամասերի փակումից ընդամենը մի քանի ժամ անց։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։